Եսեմ Հովսեպը ու այսօր Ժորժան մենք նկարում ենք տանկի օնլայն ցույց են տալու ին գարաժը կրասկեքը ոբշե։ Ստե ունենք մոլոտ M3, ռիկաշետ M3, այս մոլոտը դուբլետով 3 հատ ուլուչիտ ու այս լագեր ուստրոյսով, այս ռիկաշետն է, այս իր պլազմա ֆակել ուստրոյսով, այսիա Ռելսն է M3, մեկ էլ էսի, Մագնում M3 իր ուստրոյսով, ստե սաղ M2-ս են, Ստրայքերն է M1-ը, դե բոբշե։ Կորպուստես Խորնետ, Խանտեր, Դիկտատոր, մնացածը M2-ս, բացի Վասպից ու Մամնտից, դե ես չեմ խաղում, Վասպովի պարկուր էլի։ Զաշիտանից Լև M3, Սոկոլ M3, Գրիֆոնը մեկ էլ M3, Ռիկաշետի, Ռելսի, Մագնումի, Կրասկեքից մեկի շթուն Կրասկեք ունեմ, Կաշմար, էսի, 4 հատ անիմաշկա, մնացածը դոնատ, պես դոնատ չեմ արել, կանտեյներից է տվել, ստեպ Ռիպասի, Զաշիտանը տեսնում եք, ցխել եմ Ժորժան, այն վաղ ամեն մեկից 2000-ը դուն եք, ստեր Ոշիբան, Ժորժան, ուզում եմ ասեմ այս վիդեո, որ սրանից հետո լինելու է լիքը վիդեոներ, մոնտաժված, և այլն, ստեսություն, ձեր հետ Հովսեպ, Հոս Գեյմերը։